Բարոյս հարգելի հարգելի գործընկերներ եւ մեծ դիտողներ, հետեւողներ, հոդված 3-ը սկսում է քննարկում տեսակապի միջոցով, որը նվիրված է գիտության զարգացման խնդիրներին, վերնագրել են քննարկում հետեւյալ կերպ գիտության զարգացում, արդյունավետության խնդիրների ֆինանսավորման սղություն եւ մեր բանախոսներն են Հովհաննես Հովհաննիսյան, արժեգիտության, կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Աննա Կոստանյանը քիչ հետո մեզ կմիանա Ազատուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր նույն հանձնաժողովի անդամ, Արևիկ Անապիեսյանը կրթության փորձագետ, Ռուզաննա Ծատարյանը կրթության փորձագետ եւ հույս ունենք մեզ կմիանա նաեւ Սմբատ Գոգյանը Բարսեղի որակավորման հարցերի կոմիտեի նախկին նախագահ։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկմանը միանալու համար եւ միանգամից ես խոսքը փոխանցում եմ պարոն Հովհաննիսյանին։ Հովհաննես Հովհաննիսյանին, պարոն Հովհաննիսյան, այսինքն երկու հիմնական կարծիք կա, երբ խոսում ենք գիտության զարգացման խնդիրների մասին։ Ոլորտի փորձագետների մի մասը կամ ոլորտում աշխատողների, գիտաշխատողների մի մասը ասում են, որ ֆինանսավորումը քիչ է պետական եւ այդ ֆինանսավորման պայմաններում անհնար է լուրջ գիտական գործունեություն ծավալել, լաբորատորիաների հարց, ընդհանրապես գիտական աշխատանքների, ռիսերչների եւ այլ, հետազոտությունների մասով։ Մյուս մասն էլ ասում է, այո, ֆինանսավորումը քիչ է, բայց այդ ֆինանսավորման շրջանակներում էլ արդյունավետության լուրջ խնդիր կա, հա, միայն ֆինանսավորում պահանջելով չէ, պետք է նաև արդյունավետության մասին մենք խոսենք։ Որն է սրա ոսկե միջինը եւ արդյոք եւ ինչ ճանապարհով է գնում այս առումով պետությունը։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Շնորհակալություն այս քննարկումը կազմակերպելու համար եւ հրավերի համար։ Գիտեք, որ վերջի 3 տարվա ընթացքում բազմիցս ես ինքս խոսել եմ գիտության ֆինանսավորման ավելացման մասին եւ նախանցյալ տարի նույնիսկ այսպես շատ մեծ պայքարի գնով, ասեմ ձեզ, տարբեր քննարկումների հաջողվեց 1.5 միլիարդ դրամով ավելացնել բյուջեն եւ Տիկին Անապիոսյանն էլ է մասնակցում, իր ջանքերն էլ կային այդ գործում եւ կոնկրետ ծրագրերին ուղղված ֆինանսավորում անել։ Բնականաբար գիտության ֆինանսավորումը բավարար չէ եւ այդ մասին բազմիցս ասել ենք ու ասում ենք։ Այս վերջերս կառավարությունում տեղի ունեցավ քննարկում հենց այդ հարցի հետ կապված մի քանի քննարկումներ է տեղի ունեցել, ես մեկին եմ մասնակցել եւ ուղղակիորեն գիտության այսպես պատասխանատուներին, կոմիտեին, նախագահին ասվեց, որ բերեք ծրագրեր եւ կդիտարկենք այդ ծրագրերի ֆինանսավորման չափը։ Եթե վաղը բերեք 4 միլիարդի ծրագրեր, պատրաստ ենք մինչև 4 միլիարդ էլ տրամադրել, հավելյալ գումար տրամադրել։ Ներկայացվեց 2.7 միլիարդ դրամի ծրագիր, չնայած ես նաև պնդում եի, որ պետք է բազային աշխատավարձը գիտաշխատողների բարձրացվի, որովհետև հնարավոր չէ այդ բազային աշխատավարձով պահել մարդկանց գիտության մեջ կամ շահագրգռել դեպի գիտություն գնալ։ Բոլորս հասկանում ենք, որ երկիրը ունի սուղ միջոցներ, եթե չլինեին այսպես պատերազմը եւ կոവിഡ്-ը, միգուցե հնարավոր կլիներ ավելի մեծ թվերի մասին խոսել, բայց այդ երկու հանգամանքները, այդ ծանր դեպքերը 2020 թվականի փաստորեն կանխեցին դա, չնայած այդ իրավիճակին նորից հնարավոր եղավ այդ բարձրացումը ապահովել, որոնք ուղղվեն նպատակային ծրագրերին, մի շարք այլ ծրագրերի եւս եւ գիտության պետական կոմիտեի ներկայացրած այսպես ծրագրով։ Ոչ արդյունավետության հետ կապված ասեմ դες, որ այդ հարցն բազմիցս բարձրացրել եմ եւ օրինակ գիտության պետական կոմիտեին մի շարք անգամներ ասել եմ, որ օրինակ սկսած իրենց կայքից, որը բարեհաջող կայք չէ մեղմ ասած, վերջացած հաշվետվողականության ձևերով պետք է դա այդ գործիքները ավելացնել, որովհետև ես ինքս լինելով համալսարանի դասախոս հիշում եմ, երբ որ ստանում ենք նպատակային ֆինանսավորում, որևէ մեկը նորմալ հաշվետվություն մեզանից չէր վերցնում։ Այսինքն ծրագիրը գումարը ստանում ենք եւ համալսարանում էլ օրինակ դասախոսների շրջանում դա չէր դիտվում որպես ինչ-որ գումար, որի համար իրենք պետք է գործ անեն, ինստիտուտների պարագայում մի քիչ այլ է, այնտեղ ավելի պատասխանատու են դրա մոտենում, բայց դիտվում էր որպես այսպես աշխատավարձի հավելում։
Եվ այն գիտակցումը չկար, որ այդ գումարը տրվում է կոնկրետ աշխատանքի համար, կոնկրետ արդյունքների ապահոման եւ այդ արդյունքները ուզողներ էլ չկային։ Օրինակ մեզանից շատերը այստեղ գտնվողներից մասնակցել են տարբեր միջազգային ֆորմատով գրանտային ծրագրերի, տարբեր տեսակի ծրագրերի։ Հստակ ժամկետներով, հստակ պարտավորություններով, հստակ ես հիշում եմ Բիոլի ծրագիր, երբ որ ես մասնակցում էի, ժամկետներով, հստակ հաշվետվություններով պետք է ներկայացնել, չներկայացնել դեպքում ֆինանսավորումը ուղղակի կտրվում էր։ Իհարկե նման չոր մեթոդներ կիրառել կարծում եմ այս պարագային դժվար կլինի, բայց ամենայն դեպս որքանով տեղյակ եմ գիտության պետական կոմիտեն մշակում է ընթացակարգեր կամ արդեն մշակել է, որ եթե մարդիկ վերցրել են գումար ստանձնել պարտավորություն եւ այդ պարտավորությունները չեն արել, իրենք անհավասար պայմաններում կհայտնվեն հաջորդ անգամ դիմելու նույն պետական ֆինանսավորման համար, որը կարծում եմ որոշակի իմաստով արդար է եւ բայց այստեղ պետք է հստակ չափանիշները հստակ լինեն, որպեսզի մարդիկ իմանան ինչ են իրենցից պահանջում, օրինակ հիմա Scopus-ի այսպես տարբեր ինդեքսավորում ունեցող ժուրնալների հոդվածներ են պահանջվելու եւ այլն, որոնք գիտության ցուցիչներ են եւ այդ տեսանկյունից կարծում եմ արդար պետք է լինի դա։ Թերևս այսքանը երկար չխոսեմ, ինչեւ մյուս բանասխոսները կխոսեն նորից կանդրադառնամ հարցին։ Շնորհակալություն, Տիկին Անապյոսյան, խոսքը ցանկանում եմ ձեզ փոխանցել, տեսեք, գիտության զարգացման մասին շատ հաճախ խոսելիս նաև այսպիսի հենց գիտության ներսում, հա, ոլորտի ներսում էլ այսպես խնդիր կա, այն առումով, որ շատ հաճախ դա դիտարկվում է որպես STEM-ը, այսինքն ճշգրիտ գիտությունների զարգացման համատեքստում, որ մեզ դա է պետք, դրոններ են պետք, չգիտեմ, եւ այլ, հա, եւ հումանիտարը մի փոքր ստվերվում է այս առումով, հա, գիտության ներսում համաչափ զարգացման նաև մոտեցումների խնդիր կա։ Խնդրեմ, թեմայի վերաբերյալ ձեր կարծիքը եւ նաև այս մասով ձեր կարծիքը, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար եւ փորձեմ երբեք ինձ չեմ համարել գիտության ոլորտի քաղաքականության լավագույն փորձագետներից մեկը, բայց տարբեր առիթներով բնականաբար եւ թեման եմ ուսումնասիրել եւ փորձել եմ նաև այսօր տարբեր իմ մասնագիտական գործունեության շրջանակներում ուսումնասիրել, թե ինչ է աշխարհում տեղի ունենում եւ ինչ մենք կարող ենք անել։ Մի քանի բան կա մինչև գիտության ներսում այդ համաչափ զարգացման խնդրին անդրադառնալը, որ կուզենամ երևի թե արագ անդրադառնալ։ Իհարկե համաձայնելով այն բոլոր խնդիրների ու հնարավորությունների հետ նաև պարոն Հովհաննիսյանը նշեց, մի քանի բան եմ ուզում առանձնացնել։ Ընդհանրապես եթե նայում ենք ինչպես պատահեց, երբ այն պետություններում, որտեղ որ գիտության ֆինանսավորումը բարձրացված է, ունենք ասենք Շվեդիայում, Ավստրիայում, երբ մինչև 3-6% ֆինանսավորում է տրամադրվում, տեսնում ենք, որ այդտեղ գիտական համայնքը բավականին ակտիվ երկխոսության մեջ է լինում որոշում կայացնողների հետ։ Դա կլինի գործադիրում, կլինի օրենսդիրում, կախված նրանից, թե բյուջեն ինչպեսի ձևավորման ընթացակարգեր ունի եւ որտեղից է լինում։ Հայաստանի Հանրապետությունում ցավոք նախորդ 13-14 տարիների ընթացքում, որ ոլորտի ուսումնասիրությամբ զբաղվում եմ, չեմ տեսել, որ նման ակտիվ ներգրավվածություն լինի գիտական համայնքի որոշումներ կայացնողների հետ առ այն, թե ինչու համար է պետք բարձրացնել գիտական ֆինանսավորումը, բացառությամբ այն շատ տեղին, բայց գուցե ոչ այնքան խորքային պատճառաբանության, որ եթե չունենանք շատ ֆինանսավորում, ապա գիտությունը չի բարձրանա, չի զարգանա։ Այո, դա այդպես է, բայց ինչպես է պետք, որտեղ է պետք այդ ֆինանսավորումը դնել։ Մենք այդ հարցերի պատասխանները հիմնականում ունենք շատ մակերեսային մակարդակում։ Բնականաբար գիտական համայնքը տիրապետում է, բայց դա չի կոմունիկացվում, այն կարծում եմ, ամենադեպս նաև իմ փորձառությունը ցույց տվել, բավարար ձևով չի կոմունիկացվում որոշում կայացնողների շրջանում։ Երկրորդ խնդիրը, հաշվի առնելով մեր ներկայիս ֆինանսավորման սուղ վիճակը, կարծում եմ, որ մենք ունենք փոշիացում ֆինանսավորման գիտության ոլորտին։ Այն նրանով պայմանավորված, որ հիմնականում տրվում են փոքր ֆինանսներ, բայց ավելի շատ շահառուների եւ արդյունքում այն ֆինանսավորումը, որը տրամադրվում է, չի բավարարում խորքային ուսումնասիրությունների, տարբեր փորձերի իրականացման համար։ Եվ հաշվի առնելով, որ մենք ներսում ունենք այդ փոշիացման խնդիրը, ինչ որ չափով
Կարծում եմ պետք է իրականացվի առաջնահերթությունների քարտեզագրում, այսինքն թե մենք գիտության որ ոլորտներն ենք այսօր համարում առաջնահերթություն պետության զարգացման քաղաքականությունից բխելով, նաև աշխարհում գիտության զարգացման պոտենցիալից ելներով, չենք պետք է կարողանանք դրանք առաջնահերթությունները սահմանել։ Կարծում եմ, որ անդրադառնալով ձեր հարցին, թե ինչպես անենք, որ կարողանանք համաչափ զարգացում ապահովել գիտության ոլորտում, խորհրդային միությունից եկած եւ հիմնականում տեսնում ենք նաեւ հետխորհրդային պետություններում, գիտություն ասելով ընկալվում է հիմնականում բնագիտության ոլորտը։ Օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ են եղել քաղաքագիտության ոլորտի ոչ այդքան առաջանցիկ զարգացման համար խորհրդային միության շրջանում եւ այդ զարգացումները այդ հետևանքները մենք այսօր տեսնում ենք նաև անկախ Հայաստանի իրականություն գիտության ոլորտում եւ սկսած գիտական հետազոտություններ հասարակագիտական հետազոտություններ իրականացնելու մեթոդաբանության բացակայությունից հիմնականում տեսնում ենք որ այսօր բարձրագույն կրթության մասնագիտական կրթության ոլորտում երևի թե սոցիոլոգիայի ֆակուլտետից բացի որևէ այլ հասարակագիտական ոլորտում հետազոտության ուսումնասիրության մեթոդաբանություն սովորողները չեն սովորում։ Ունենք որոշակի տեղեր հատնտիր բուհեր, մասնագիտություններ, որտեղ որ 1-2 գուցե առարկայով հնարավոր լինի ինչ-որ ներածական բան տալ, բայց խորքային գիտելիքներ չի տրամադրվում։ Եվ կարծում եմ, որ դա մի քիչ ունենք սովոր մեծ ժառանգություն հասած գիտության հետևանք եւ մի քիչ էլ մենք այսօր ներդրում չենք իրականացնում։ Եվ վերջապես այս առաջնամասը ամփոփելով ես կարծում եմ, որ 3 խոչընդոտ ունենք, որ չենք կարողանում ինչպես ամբողջ գիտության զարգացումը, այնպես էլ համաչափ զարգացումը ապահովել։ Առաջինը ես կարծում եմ, որ նորմատիվ իրավական դաշտը պետք այնքան նպաստավոր չէ, ինչպես պետության մակարդակում, այնպես էլ տարբեր բարձրագույն ուսումնական հաստատությունների ներքին կանոնակարգերով, որ հետազոտողները հետազոտություն այն գումարները, որոնք որ դրամաշնորհները, որոնք իրենց բերում են անհատական հետազոտությունների համար, դրանք կարողանան բերել բուխ եւ կարող համասարանական դասախոսների թիմով այդ ուսումնասիրությունը անեն, որովհետեւ այնքան ավել տարբեր ֆինանսական պարտավորություններ են դրվում հետազոտողների ուսերին, որ հետազոտողները գերադասում են դա անել իրենց անհատական ներուժով կամ անհատական կամ ՀԿ դաշտում այդ հետազոտությունները իրականացնել, որոնք որ հետո որևէ մեծ ներդրում չեն կարողանում ունենալ գիտության զարգացման համար։ Երկրորդը, կարծում եմ, որ մենք մի քիչ մեր պատկերացումը, հատկապես նաև գիտական համայնքի պատկերացումը գիտության մասին դա նա է, որ դրա միակ արդյունքը հոդվածում տպագրվելն է։ Ես որպես անհատ ունեմ շատ ինչպես ասեմ, ոչ այդքան լավ վերաբերմունք դրա նկատմամբ, որովհետև կարծում եմ, որ հոդվածի տպագրությունը այո, կարևոր է, բայց եթե դա չի նպաստում, դա տպագրվում է եւ դրանով անցնում ենք առաջ, եւ դա չի դառնում այդ գիտության պատի առյուծներից մեկը, որի հիման վրա մենք կարողանանք նաեւ մոնետարիզացնել այն ինչը որ ստեղծվել է եւ դա հնարավոր է անել ինչպես բնագիտության ոլորտում, այնպես էլ հասարակագիտության ոլորտում, ապա այդ դեպքում նաեւ դժվար է քաղաքականությունում որոշում կայացնողներին համոզել, որ պետք է ներդրում կատարել գիտության զարգացման համար։ Եվ վերջապես երրորդը կարծում եմ էլի մի քիչ կապ ունի նորմատիվ իրավական դաշտի հետ, բայց նաեւ մեր ընդհանուր ընկալումների խնդիր է, որ հետազոտություններն ու զարգացումները մասնավոր ոլորտը այսօր չի հենվում գիտությունից իրեն տրված հետազոտական արդյունքների հիման վրա։ Եվ մենք մասնավոր ոլորտ եւ գիտություն կապ ցավոք սրտի ունենք 1-2 օրինակ Հայաստանում եւ հիմնականում նման օրինակները փորձառություն չունենք, բայց տեսնում ենք օրինակ գերմանական շատ համալսարաններում եւ այստեղ բանախոսներ ունենք, որ նաև փորձառություն ունեն իրենց համալսարաններից, հատկապես տեխնիկական ոլորտում շատ սերտ է համագործակցությունը մասնավոր հատվածի հետ։ Եվ մասնավոր հատվածը ի զարգացման ծրագրերը փորձում է կապել տվյալ հետազոտական ինստիտուտի բարձրագույն ուսումնական հաստատության այդ research and development միավորի իրենց այդ բաժինների ստեղծած արդյունքների հետ։
Եվ հետևաբար կա պահանջարկի, առաջարկի, փոխպահանջարկի եւ առաջարկի ձևավորում եւ դրա բավարար։ Երևի թե այս սրանով ավարտենք, հետո եթե կարիք լինի սիրով այդ խոսքը։ Անջատած եք Արշալույս։ Ներողություն, հա։ Շնորհակալություն Տիկին Կոստանյան, խոսքը ձեզ եմ փոխանցում թեմայի վերաբերյալ ձեր կարծիքը, ընդհանրապես նաև կառավարության քաղաքականությունը, այս ոլորտում իշխանությունների քաղաքականություն, կառավարության պարագայում, ուրեմն ինչպես եք դուք գնահատում որպես պատգամավոր, խնդրեմ։ Գիտության վերաբերյալ քննարկումներ շատ են եղել այս խորհրդարանի գործարկման երևի թե օրվանից ի վեր շատ ենք խոսել այս մասին, որ գիտությունը Հայաստանում գիտական պոտենցիալը ներուժը զարգացնելու անհրաժեշտություն կա, բայց պրակտիկայում կարծում եմ միայն ֆինանսավորումը ավելացնելու մեջ չէ խնդրի լուծումը, այստեղ նախ պիտի կարիքների գնահատում կարծում եմ իրականացվի, հասկանալ ինչ ինստիտուտներ ունենք, որտեղ ուրեմն գիտական միտքը զարգացնում են, արդյոք այո գիտություն եւ մասնավոր կապը ամրապնդված է թե ոչ, որտեղ են այդ թերացումները։ Ես ավելի շատ անդրադարձ կուզեի կատարել այս մեր վերջին 2 օրերի ընթացքում կառավարության ուրեմն ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքներին եւ երբ կառավարության ծրագիրը 2020 թվականին մենք ուսումնասիրում ենք, այնտեղ տեսնում ենք շատ գեղեցիկ դրական ցանկություններ, որոնք ըստ էության հենց եթե միայն անդրադարձ կատարեն գիտության, մնացել են ցանկությունների մակարդակում։ Մասնավորապես խոսվում է գիտության ֆինանսավորման արդյունավետության բարձրացման մասին, տրամադրվող միջոցների երկրի կարիքներից բխող եւ գիտական հետազոտությունների արդի պահանջներին համապատասխան ուղղություններին տրամադրելու վերաբերյալ, բայց հաշված նաև այն հանգամանքը իհարկե, որ 2020 թվականին մենք աննախադեպ ծանր իրավիճակում հայտնվեցինք ամբողջ պետությունը եւ բնականաբար այս հանգամանքը չէր կարող նաև բացասական անդրադառնալ այս ոլորտին, բայց պատերազմի արդյունքներից, պատերազմի ավարտից հետո առավել քան երբևէ կարծում եմ մենք խորքային սկսեցինք պատկերացնել արդեն ոչ թե տեսականորեն գիտության անհրաժեշտությունը մեր երկրի տարբեր ոլորտներում եւ այդ թվում նաև պատերազմական իրավիճակում եւ դրա անհրաժեշտությունը, բայց այդուհանդերձ 2020 թվականի ընթացքում որևէ կերպ կարծում եմ կառավարության կողմից ներկայացված ծրագրերին համահունչ կատարողական չի ներկայացրել կառավարությունը, որովհետև խոսել ենք ուրեմն գիտական, գիտակրթական, գիտատեխնոլոգիական կենտրոնների բարելավման մասին, ուրեմն տեխնոլոգիաների ոլորտում դրանց սերտ համագործակցության մասին, կրթության, գիտության կապի ամրապնդման մասին եւ այդ կապը միայն արդարացվեց, այն էլ երևի թե չակերտավոր բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծով, որը 2 ընթերցումամբ եւ ամբողջությամբ ընդունվեց, սակայն հենց այս նախագծով արդեն իսկ մենք այսպես թյուր պատկերացումներ դեռ ունենք, թե որտեղ է այդ կապը գիտության եւ կրթության միջեւ, այսինքն խոսքային մակարդակում միայն մնաց եւ տեսականից գործի կոնկրետ գործի չվերածվեց կառավարության բարի ցանկությունների շարքը, մասնավորապես գիտության վերաբերյալ։ Ֆինանսավոր ասած, եթե այսպես ամբողջացնեմ, հակիրճ, հա, միայն ֆինանսավորումը ավելացնելով մենք գիտությանը զարկ չենք տալիս։ Նախ կարիքների գնահատում եւ պետք է գտնել վեր հանել, թե որտեղ են փոշիացել այն գումարները, որովհետեւ մեր պետության մասշտաբների ծավալների համեմատ այնքան էլ քիչ գումար չի տրամադրվել, բայց արդյոք այդ տրամադրված հատկացումները նպատակային թիրախային են ուրեմն օգտագործվել թե ոչ, այս մասով կարծում եմ գնահատման անհրաժեշտություն ունենք եւ վերաարժեվորելու այն բոլոր ուրեմն ուղղությունները, որտեղ իրապես պետք է ֆինանսավորում տա պետությունը այդ ճյուղերը զարգացնելու համար։ Շնորհակալություն։ Տիկին Ծատրյան, խոսքը ձեզ եմ փոխանցում։ Խնդրեմ։ Շնորհակալություն։
Բանախոսները Հովհաննեսը, Արևիկը եւ Աննան գրեթե խոսեցին բոլոր խնդիրների մասին եւ այս իմաստով ես որպես գիտության մարդ, ոչ այնքան որպես կրթության փորձագետ, փորձեմ այդպես գիտության տեսանկյունից էլ նայել, մի քիչ հասարակական գիտությունների վերլուծողի տեսակետից։ Ես այդ նախորդ ասվածներից մի բան ուզեմ շեշտել, ինձ համար կարևոր մի բան, որ սեպտեմբերից հետո մենք ճգնաժամի մեջ ենք եւ ճգնաժամային իրողության մեջ ենք եւ մեր խնդիրները քննարկելիս մենք ուղղակի իրավունք չունենք խնդիրները քննարկել այն տեսանկյունից, իբր մենք ինչ որ նորմալ բարեփոխումների վիճակում ենք եւ օրենքները, կատարված ռեֆորմները այս տրամաբանության մեջ են։ Մենք մի հանգրվանում ենք հայտնվել, երբ որ պիտի կանգառ լինի եւ վերաիմաստավորելու եւ վերադասավորելու հնարավորություն։ Այդ Տիկին Կոստանյանի նշած օրենքի ընդունման համառությունը ինձ համար այն ինդիկատորներ, որ ճգնաժամի գիտակցումը եւ հասարակական ճգնաժամի գիտակցումը կամ թույլ է, կամ դիտավորյալ թույլատրվում է։ Որովհետև հակառակ դեպքում պատերազմի այս ավերից, հասարակական պառակտումից, ինստիտուտների թույլատրումից, հանրային վստահության ճգնաժամից այս իրողություններում մենք պիտի որ մենք, այսինքն պետությունը կանգառ վերցներ եւ հասկանար, թե հետ պատերազմական այս ճգնաժամային իրավիճակում ինչ ակնկալիքներ ունի գիտությունից, ոչ թե մեխանիկորեն շարունակել նախորդ օրենսդրական փոփոխությունների տրամաբանական շարունակությունը։ Մի դեպքում, երբ որ այդ փոփոխություններն էլ ոչ գիտական հանրության մեջ, ոչ կրթական հանրության մեջ շահեկից մեծ համայնք չունեին, եւ սա էր հիմնական նաեւ խնդիրների կետը, երբ որ պետական ռեֆորմը հետազոտահենք չէր եւ շարունակում է այդպիսին չմնալ։ Ընդհանրապես դուք խոսեցիք նաեւ բնական եւ հասարակական գիտությունների մասին եւ ես որպես հասարակական գիտությունների ներկայացուցիչ, ազգագրագետ շարունակում եմ համոզված մնալ, որ հանրային կառավարման ոլորտում հասարակագիտությունը պետք է ձայն ունենա, այն իմաստով, որ պետությունը վճարելով գիտության ֆինանսավորման համար պիտի նաև ունենա առաջադրանք, թե ինչ ասելիք ունի գիտությունը հանրային որոշումների եւ ռեֆորմների իրականացման համար։ Այ օրինակ, ինչպես է գնահատում գիտության այս կամ այն հետազոտությունը որևէ հանրային ռեֆորմի անհրաժեշտությունը, ընթացքը, կառավարման համակարգը ընդհանրապես, կա այդպիսի հասկացություն ինստիտուցիոնալ մարդաբանություն, որը նշանակում է, թե հետազոտությունը պարզում է մարդու առնչությունը համակարգին, համակարգի տարբեր օղակների միջև կապերը։ Ցավոք սրտի ոչ նախկինում, ոչ ներկայումս, ոչ էլ ապագայում ուրվագծվող Հայաստանի հանրային քաղաքականությունը հետազոտահենք չի։ Փորձագիտական կարծիքի եւ փորձագիտական հետազոտությունների վրա հիմնված որոշումներ չեն ընդունվում։ Եվ այս կետը հենց բավարար է, որ թույլատնի գիտության հեղինակությունը, գիտության դերը, գիտության տեսանելիությունը եւ արդյունքահենությունը։ Մյուս կողմից էլ եթե մենք խոսում ենք գիտության արդյունավետության եւ ֆինանսավորման սղության մասին, պարոն Հովհաննիսյանը հենց սկզբում ասեց, որ այո, հա, դա ակնհայտ մի բան է, որ ֆինանսավորումը քիչ է։ Եվ ակնհայտ մի բան է, որ այդ ֆինանսավորման քչության արդյունքում ունենում ենք անարդյունավետություն եւ փոշիացում։ Բայց օրինակ շատ կարեւոր կլիներ տեսնել մի հետազոտություն, թե այդ քչությունը, գումարի քչությունը կոնկրետ գիտության, գիտաշխատողների վարքի, պրակտիկաների եւ մոտեցումների վրա ինչպես է ազդում։ Օրինակ, ինչ չափով են մոտիվացված մնում, ինչ են անում, որ կոմպենսացնեն, որտեղով են փորձում հայթայթել, այսինքն համապարփակ տվյալներ, որ այդ տվյալները կառավարելով հետո կարելի է նաեւ այդ ֆինանսների սղությունը կառավարել կամ ուղղորդել։ Մյուս կողմից էլ արդյունավետությունը որպեսզի երկար շատ մեծ տեսություններ եւ հրատարակություններ կան արդյունավետության չափման, բայց դրանց պարզ մի ոսկե միջին է, այսպես
արդյունավետությունը չափում են, թե ինչ ազդեցություն ունի թիրախային լսարանի վրա քո արած գործը։ Հիմա մենք արդյոք սահմանել ենք, թե գիտության թիրախային լսարանը որն է։ Միջազգային լսարանն է, տեղական միջդիսցիպլինար գիտությունն է, կրթությունն է, հանրային քաղաքականությունն է, չգիտեմ, մեր իշխանության ասած սիրելի հասարակ ժողովուրդն է, այսինքն այս գիտության արդյունքի չափումն էլ ինքը տարբեր թիրախ լսարաններ է ունենում եւ արդյունքի չափման համար էլի տարբեր տեսություններ ու մոտեցումներ կան, որը ենթադրում է թե այսինքն համակարգի վարքը ինքնին, հնարավորությունները եւ միջավայրը ինչ խնդիրներ են առաջացնում եւ այս բոլորը իրար հետ համադրելով ունենալով տվյալահենք ինչ որ մի գիտելիք նոր մենք կարող ենք խոսել ինչպես թեր ֆինանսավորման սուղ ֆինանսավորման այնպես էլ արդյունավետության բարձրացման վրա եւ նորից հղելով Տիկին Աննա Փյոսյանին այդ հոդվածների հիման վրա չափումներ իրականացնելու այդ մղումով այս հոդվածները եթե մենք դնում ենք շատ կարևոր բան են գիտության գիտելիքի փոխանցման եւ ընդհանուր ակումուլատիվ գիտելիք համաշխարհային գիտելիք ստեղծելու մարդկանց ստեղծարարությունը միտքը միտեղ համակարգելու առումով սակայն մենք ունենք այս պահին շատ լուրջ ազգային անվտանգության խնդիրներ պետական ինքնիշխանության խնդիրներ եւ այս շտեմարանամիտված ընդհանրապես միջազգային այդ դիեզերական արդեն սահմանների հասնող հոդվածների շարքում դնել դա միայն որպես չափման միավոր եւ հետո ավելին չստեղծել որևէ հնարավորություն այս տվյալներից օգտվելու նոր միայն համասարանը ինչ որ համակարգիչ է հատկացնում որտեղ տեղում գնալով ուսանողը դասախոսը կարող է գնալ նստել եւ այդ տվյալների բազային մուտք ունենալ նույնը գիտական ինստիտուտներ այսինքն չտալով մուտք այս շտեմարաններին դա չդարձնելով առօրյա կյանքի մաս պահանջել որ մարդիկ իրենց գործունեությունը չափեն միայն միջազգային շտեմարանեմ հոդված գրելով կամ գիտության ոլորտում գիտության լեզուն չհայերենացնելով որևէ դասական հասարակագիտական այս աշխատանքները չթարգմանելով հնարավորություն չստեղծելով կրթական միջավայրում գիտություն գնալու այս մեխանիզմները տեսնելու չգիտեմ խնդիրները անհատնում են անհատակ են եւ գիտությունը որպես այդպես մի ֆիկտիվ հասկացություն կրթության նման անդադ շրջանառվում է, բայց մինչև մենք կանգ չառնենք եւ չբաղդատենք եւ այդ ֆորմուլայի բոլոր բաղադրիչները չտեսնենք, ես չեմ պատկերացնում արդյունավետության չափման եւ արդյունավետ գործունեության իրական հնարավորություն։ Շնորհակալություն, գործընկերներ, շնորհակալ եմ ձեր կարծիքների համար։ Հարցը, որ շատ հետաքրքրում է, դրա մասին նաև խոսվեց, գիտություն, ուրեմն աշխատաշուկա կապը կամ գիտական պրոդուկտի այսպես կիրառելիությունը շատ հաճախ է խոսվում Հայաստանում, որ մարդը բարձրագույն արժեք է եւ մարդն է հիմնական արժեքը եւ կրթության խնդիրները եւ այլ, հա։ Պարոն Հովհաննիսյան, Հայաստանում մի փոքր այսպիսի վիճակ է, երևի դա նաև խորհրդային միության ժառանգությունն է, որ կրթությունը, գիտությունը կարծես նաև շենքային եւ ինստիտուցիոնալ առումներով իրարից առանձնացված են։ Գիտություն, երբ ասում ենք, մենք նկատի ենք ունենում շատ հաճախ գիտությունների ազգային ակադեմիան ինստիտուտներով, երբ կրթություն ենք ասում, բուհերը եւ այլ։ Երբ որ տեղի ունեցավ Հայաստանում Թավշյա հեղափոխությունը, խոսվում է շատ նրա մասին, որ դրանք պետք է մեկտեղել եւ համալսարանները պետք է դառնան նաեւ հետազոտական կենտրոններ։ Ուր ենք, այսինքն այդ նպատակին հասնելու առումով մենք որևէ քայլ կատարել ենք եւ արդյոք դեռ այդ նպատակը պահպանվում է ըստ ձեզ եւ մենք շատ հաճախ խոսում ենք այսօր էլ հիմա խոսում ենք գիտության զարգացման հիմնախնդիրներից, կարծես թե բոլորս ճիշտ բաներ ենք ասում, հա։ Պաշտոնյաներին էլ խոսացնես, շատ ճիշտ բաներ կասեն եւ կհամաձայնեն այս տեսակետների հետ։ Բա ինչու ենք այդ դեպքում այս վիճակում։ Մենեջմենտի մեջ է խնդիրը, դա իրականացման մեջ է խնդիրը, ամեն ինչի խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար։ Մի քանի բանի անդրադառնամ, որոնք նշվեցին եւ անցնեմ ձեր հարցին նաեւ։ Այո, շատ դեպքերում մենեջմենտի մեջ է խնդիրը, շատ դեպքերում։
Եվ շատ դեպքերում իշխանությունը կարող ունենալ շատ լավ ցանկություններ, գրի շատ լավ օրենքներ, բայց իմպլեմենտացիոն մակարդակում դա տեղի չունենա։ Միգուցե այստեղ նորից կառավարության մեղավորությունն է, որ չի կարողանում լավ վերահսկողություն սահմանել, բայց այնուհանդերձ ես միշտ այս օրինակը բերում եմ, երբ որ տարբեր հարցերով բուհերի ղեկավարներին ամենատարական ասում էի ձեր կայքերը փոխեք, ձեր մարքեթինգի, բրենդինգի եւ այլնի քաղաքականություն դրեք, այս արեք են արեք, այստեղ հիշում են հանկարծ իրենց ինքնավարության մասին։ Կամ երբ որ ժամանակին ինտերնետը քարտով էին տալիս համասարանում, գործող իշխանությունը այդտեղ շատ մեծ մեղք չուներ։ Դա նորից մենեջմենտի խնդիր էր։ Եվ կան բուհեր, որտեղ երբ որ տեսնում ենք մենեջմենտը բավական լավ է իրականանում, ունենում են լավ արդյունքներ։ Ինչ վերաբերում է հետազոտության եւ գիտության կապին, դա վիճարկելի բան չէ, դա հենց այդպես պետք է լինի, հետազոտությունը պետք է գա լսարան։ Ամբողջ աշխարհում դա ընդունված բան է եւ դասախոսը, այնտեղ կան դասախոսների տարբեր տեսակներ, հետազոտող դասախոս, դասավանդող դասախոս եւ այլն եւ այլն։ Այսինքն սա պետք է վաղ թե ուշ տեղի ունենա եւ այսօր էլ ասեմ ձեզ, մեր ինստիտուտների գիտաշխատողների մեծ մասը, քանի որ նաեւ աշխատավարձի խնդիր կա, նրանք ինչ որ առումով նաեւ ստիպված, ինչ որ առումով նաեւ ցանկանալով դասավանդում են տարբեր բուհերում ստանալով աշխատավարձ, որովհետեւ աշխատավարձը բուհերի դասավանդման ավելի բարձր է, քան հետազոտական աշխատանքը եւ շատ դեպքերում այդ հետազոտությունը արվում է էնտուզիազմի հիման վրա։ Բայց այսպես չպետք է լինի, այսինքն հասկանում ենք բոլորս, որ պետք է գիտնականը վարձատրվի, եթե ինքը կան գիտնականներ, ես ունեցել եմ փայլուն դասախոս գիտնականներ, որոնք լսանում իրենց գիտելիքը չեն կարողանում հաղորդել ուսանողներին, սա էլ փաստ է, բայց միևնույն ժամանակ իրենք չէին դադարում լավ գիտնական լինելուց։ Նայեք, մենք ունեցել ենք բազմաթիվ թերի ժառանգություն, ասեմ, այս ընթացքում միգուցե շատ բաներ չեն կարողացել շտկվել, բայց ամբողջը բարթել այսպես կառավարության վրա եւ ասել, որ այ եթե կառավարությունը այս քայլերը անի, ապա շատ լավ վիճակում կլինի, մի կողմից ճիշտ է, մի կողմից սխալ, որովհետեւ շատ դեպքերում մարդիկ սովորեն իներցիոն եղանակներով առաջ գնալ եւ երբ որ որոշակի հավելյալ պահանջներ ես դնում նրանց առաջ, որոնք իրենց կոմֆորտ զոնայից իրենց դուրս են դնում, նրանք սկսում են ընդդիմանալ դրան։ Նույն ինստիտուտներում, ասենք, Տիկին Ծատուրյանը լավ գիտի, որ շատ ինստիտուտներում կան շատ լավ աշխատող գիտաշխատողներ, որոնք տպում են հոդվածներ, գրում մենագրություններ եւ դրան զուգահեռ կան մարդիկ, որոնք մեղմ ասած այդ նույն բանը չեն անում։ Հիմա նայեք, նույն 100 լավագույն գիտնականների այսպես սանդղակ կա, որոնք գիտպետկոմով անցնում են եւ տարեկան գումար են ստանում։ Մարդիկ կային, ովքեր իրենց մի անգամ գրած մենագրությունը վերնագիրը փոխելով, մի գլուխը փոխելով, մի հատվածը փոխելով, ամեն տարի տպագրելով հավաքում էին որոշակի միավորներ եւ մտնում լավագույնների ցուցակում։ Այդ ցուցակը երբ որ նայում ես, ճանաչող մարդիկ գիտեն, որ հաստատ նրանք 100 լավագույնը չեն, հաստատ կան այլ 100 լավագույններ եւ դրա համար գիտպետկոմը նախաձեռնեց այդ մենագրությունների հատվածը դուրս անելու այդտեղից եւ այսօր այլ գիտության չափելիություն, քան հոդվածներն են, աշխարհում չկա։ H ֆակտորը, HP ֆակտորը, երբ որ նայում ես գիտնականի, թե ինչ ոնց է չափվում, դա չափվում է հոդվածներով հղումների քանակով, ինչքան հղումներ է նա հավաքում։ Սա ընդունված պրակտիկա է ամբողջ աշխարհում։ Հիմա նայեք, երբ որ ասում ենք, բա պետք է կառավարությունը սենց անի, բա գիտության մասին օրենքը այդ չեղավ այդ կապը, մենք չտեսանք այդ կապը, մենք առնվազն 3-4 լսում ենք արել լսարանում, խորհրդարանում ներողություն։ Եվ եկել են տարբեր գիտնականներ, համարյա բոլոր շերտերից եկել են։ Ես ես անկեղծ եմ ասում, որ բովանդակային առաջարկների տեսանկյունից շատ քիչ ելույթներ են ունեցել։ Բոլորը խոսում էին լավ ցանկություններից, լավ գաղափարներից, բայց բովանդակային։ Հիմա նայեք, Բարսելոնի կրթության գիտության մասին օրենքը շեշտվեց, չէ՞։ Ընդդիմությունը եւ ոչ միայն ընդդիմությունը հնարավորություն ուներ այդ իր ասած կետերի շուրջ բերել առաջարկներ, որոնք այդ հատվածը, որոնք իրենք պատկերացնում էին, որ կրթության եւ գիտության կապը լավ չի ապահովված, բերեին, տնեին, քննարկեին, փոխեին։ Օրինակ իմ եւ Սոֆիա Հովսեփյանի առաջարկով
ներառվեց այսպես ակադեմիական գրագրության կենտրոններ ունենալու հարցը, որ ամբողջ աշխարհում ընդունված է եւ բուերը պարտավորված են մենք արդեն ստիպված դա գրում ենք նման բաները օրենքում, որ բուերը պարտավորվեն ինչ որ բաներ անելու։ Արդեն միգուցե օրենքում փոփոխություն անենք, ասենք կայքերը պետք է թարմացնենք եւ խմբագրենք, որպեսզի նրանք ստիպված լինեն, որ օրենքում գրված է անեն այդ բաները։ Այնինչ նման բաները չպետք է ասվի կառավարության կողմից։ Բուերը իրենք պետք է անեն նման բաները։ Բուերի ղեկավարները իրենք պետք է շահագրգիռ լինեն հետազոտությունը գալ լսարան, հետազոտահեն դասախոսներ հավաքելու։ Այնինչ մենք շարժվում ենք այն իներցիայով եւ բողոքել, մեղադրել անընդհատ ամեն ինչի մեջ գործող իշխանություններին այնքան էլ ճիշտ չի այս տեսանկյունից։ Ես համաձայն եմ Տիկին Ծատուրյանի հետ, որ տվյալները շատ կարեւոր են եւ մենք այստեղ իհարկե թերացում ունենք մեծ իմաստով, թե դպրոցների իմաստով, թե այլ իմաստով ունենք թերացումներ, որովհետեւ այդ տվյալները եթե լինեն, այսինքն հնարավորություն կլինի առավել հասցեագրել այդ կարիքների գնահատում անել եւ հասցեագրել բոլոր խնդիրները։ Հիմա ինչու՞ չէ, կարող են ինստիտուտները կամ դուք օրինակի համար գիտպետկոմին թեմատիկ ծրագիր տալ կամ որևէ կերպ առաջարկ անել, որ այսպիսի հետազոտությունների անհրաժեշտություն կա, խնդրում եմ ֆինանսավորեք դա եւ ես էլ իմ կողմից կփորձեմ իմ ուրեմն օգտագործելով իմ հնարավորությունները համոզել, որպեսզի այդ ֆինանսավորումը տեղի ունենա եւ այդ հետազոտությունները արվեն։ Եթե կա գաղափար, եկեք հետևենք գաղափարին, գնանք գաղափարի հետևից եւ փորձենք գտնել դրա ֆինանսավորումը եւ այդ գաղափարը անենք։ Եվ ասեմ դες, դուք ճիշտ եք, որ ասում եք հետազոտահեն ուրեմն քաղաքականության վարման կարևորությունը։ Ես եւ Տիկին Անապեոսյանը եղել ենք մի կազմակերպության մեջ, որը արել է նմանատիպ հետազոտություններ եւ դա բարբերաբար նախարարության հետ հաղորդակցել ենք, որպեսզի այդ հետազոտությունները կյանքի կոչվեն։ Եվ երբ որ մենք նախարարությունում ենք, մենք անհրաժեշտություն ունենք նման հետազոտությունների եւ հնարավոր բոլոր հետազոտությունները նայում ենք, որպեսզի կարողանանք այդ տեսանկյունից գոնե քաղաքականությունը որոշենք, բայց ասեմ ձեզ, օրինակ գիտության հետ կապված համապարփակ հետազոտություն չկա Հայաստանում։ Չկա Հայաստանում ուղղակի համապարփակ հետազոտություն գիտության հետ կապված, որպեսզի գիտնականները իրենք ասեն, այ գիտեք, այս ճյուղերի վրա կենտրոնացեք, այս ճյուղերն են կարևոր, առաջնորդվեք դեպի այս ճյուղերը։ Եվ ընդհանրապես, երբ որ խոսում ենք գիտության կիրառելիության մասին, մենք չպետք է մոռանանք նաև ֆունդամենտալ գիտության մասին, հայագիտության մասին, որոնք միգուցե այդ պահին կիրառելիությունը այդպես միանգամից չի երևում, բայց դրանց ֆինանսավորումը անհրաժեշտություն է։ Եվ այստեղ տարբերակված մոտեցումը մշտապես պետք է գործի հումանիտար գիտությունների եւ բնական գիտությունների պարագայում։ Ես գիտեմ, որ թեմատիկ օրինակ ֆինանսավորման ժամանակ համարյա սանդղակը կիսով չափ ցածր է միավորների հումանիտար գիտությունների պարագայում։ Օրինակ ֆիզիկայի դեպքում դա 40 է, հումանիտար գիտությունների դեպքում դա 20 է։ Այսինքն կիսով չափ, որովհետեւ հաշվի առնում նաեւ կապերը, դժվարությունները հումանիտար գիտությունների համար տպվելու եւ այլն եւ այլն եւ այլն։ Միգուցե դա անհրաժեշտ չէ, բավարար չէ ամբողջական խնդիր եւ կարծում եմ, որ բավարար չէ։ Եկեք բոլորով անենք առաջարկներ եւ այդ առաջարկները կյանքի կոչենք։ Ես իմ ուժերի ներածին չափով այս 3 տարվա ընթացքում փորձել եմ ամեն ինչ անել, թե գիտության ֆինանսավորման ավելացման հետ կապված, թե մնացած հաշվետվողականության ավելացման հետ կապված, որը անընդհատ գիտպետկոմում ասում հաշվետվողականությունը բարձրացրեք, եւ որքանով գիտեմ այդ ուղղությամբ աշխատանքներ անում է գիտպետկոմի նոր ղեկավարությունը։ Այնպես որ այս եւ աշխատաշուկայի հետ կապված նաեւ մի բան կուզեի ասել։ Like մեր մոտ բուհական համակարգը տարիներ շարունակ ուռճացվել է։ Մեր նման փոքր երկրում մենք ունենք 50-ից ավել բուհեր, հա, հիմա չգիտեմ քանակը ինչքան է, որովհետեւ մասնավորները բավականին քչացան վերջին տարիներին։ Աշխատաշուկան բուհի հիմնական նպատակը չէ, նպատակներից մեկն է, բայց հիմնականը չէ։ Օրինակ Գերմանիայում, Ավստրիայում եւ այլն այդ խնդիրները լուծվում են աշխատաշուկայի միջին մասնագիտական կրթության միջոցով։ Այսինքն միջին մասնագիտ կարճաժամկետ նախորդ օրենքի մեջ կար այսպես մի հասկացություն, նախաբակալավրիատի հասկացություն, որը կարճ ժամանակում հնարավորություն էր տալիս միանգամից կադրերին ուղարկել աշխատաշուկա։ Եթե այսօր նայեք մեր բուհական կադրերին,
այսինքն 6 տարի սովորելուց հետո մարդիկ գնում են անում են այնպիսի մի աշխատանք, որը իրանց 6 ամսվա ուղղակի տրեյնինգի արդյունքում իրենք կարող են այդ աշխատանք անել, այսինքն իրենք 6 տարի կորցնում են, բայց հաշվի առնելով նաև տարբեր հանգամանքներ ֆինանսավորում, թերի ֆինանսավորում եւ այլն, բուհերը շարունակում են այդ իներցիան պահպանել։ Այսինքն խնդիրները համակարգային են եւ այստեղ լուծման տարբերակներ ես միանշանակ համաձայն եմ, որ մեզ պետք են հետազոտություններ այստեղ եւ շատ հետազոտություններ են պետք, պետությունը պետք է նաև պետությունը եւ այլ կառույցներ եթե հնարավոր է ֆինանսավորեն, որպեսզի այս խնդիրները լուծեն։ Նույն գիտության հետ կապված, այսինքն նայեք, մենք խոսում ենք ինստիտուտները կան դեպի բուհեր, թե մնան առանձին կառույցներ, թե ինչպես անեն եւ այլ եւ այլն։ Օրենքով ասեմ ձեզ, բավական ազատություններ են տրված թե բուհերին, թե ինստիտուտներին, այս իմաստով։ Եվ այստեղ տարբեր հարցեր, այսինքն ինչպես տեղի ունենա դա։ Օրինակ ազգագրության ինստիտուտը ավելի էֆեկտիվ կլինի ինքը աշխատի առանձին որպես կառույց իր կապերը կրթական ծրագրերը տարբեր բուհերում իրականացնել, թե առանձին կրթական ծրագրեր անի։ Կա նման հետազոտություն, չկա նման հետազոտություն։ Այսպիսի նման համապարփակ հետազոտությունների անհրաժեշտությունը մենք այսօր էլ ունենք։ Շնորհակալ եմ, իհարկե խնդիրները համակարգային են եւ այդ խնդիրները հատկապես նաեւ ուրեմն բնական գիտությունների առումով մենք զգացինք պատերազմի օրերին, երբ որ տեսնում էինք կադրեր, որ ասենք, չգիտեմ, ինստիտուտներից մեկը ցանց էր գործում, փոխանակ ասենք մենք խոսում էինք, չգիտեմ, դրոնների մասին, թեև ասվում էր դրանից առաջ, որ մենք ունենք դրոններ, որոնք որ բավական զարգացած են, սերիական արտադրության են հասնում եւ այլ եւ այլ։ Մենք այդ ժամանակ զգացինք մեր գիտական պոտենցիալի վիճակը, որը որ ակնհայտորեն հետեր կամ զիջում էր մեր ակնկալիքներին։ Խնդրեմ, Տիկին Ծատրյան, դուք ցանկանում եք անդրադառնալ պարոն Հովհաննիսյանի խոսքերին, արձագանքեք, հետո մեր մյուս բանախոսները, խնդրեմ։ Հա, ես կփորձեմ շատ կարճ արձագանքել, որտեղ հասկանում եմ ժամանակը հոսում է։ Նախ, հա, շնորհակալ եմ պարոն Հովհաննիսյանին, որ ինքը նորից կարևորում է այդ հետազոտահենք մոտեցումը, բայց պարոն Հովհաննիսյանը այսօր մեզ հետ է որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ եւ այո, ես գտնում եմ, որ կառավարությունն է պատասխանատուն, որ իր ազգային ժողով բերած օրենքը իր ներքևում չունի հետազոտություն եւ որի արդյունքում ինքը չի կարող շահակից համայնքների հետ երկխոսություն ունենալ։ Եթե լիներ այդ հետազոտությունը պատվիրված ռեֆորմից առաջ, այդ հետազոտությունը կլիներ այն միջնորդ փաստաթուղթը, որը կդրվեր քննարկման ոչ թե անհատապես այդ ինչ որ արխայիկ կամ չգիտեմ որ սիստեմի մոտեցմամբ մարդկանց հրավիրել, կարծիքներ լսել մի փաստաթղթի մասին, որի վրա աշխատել է մեծ թիմ ու այդ անընդհատ այդ կամավորական փորձագիտական ներդրումների կծկտուր բաներով ձևավորել հերթական օրենսդրական բանը, որը ըստ էության ինչքան էլ որ ներկայացվի գիտություն, կրթություն այդ աշխարհում հայտնի եւ իբրև թե մեզ նման հետամնացներին դեռևս անհայտ մոտեցումը, այս որոշումը գիտության ոլորտի վրա վերջին քարը դնելու մի օրենք է, որի արդյունքները մենք կտեսնենք առաջիկա տարիներին, ինչպես տեսել են մեր հարևան Վրաստանում, ինչի մասին բազմիցս խոսեցի։ Խոսքը նոր օրենքի մասին է, այո, նոր օրենքի մասին է, որով չնայած պարոն Հովհաննիսյանն ասում է, որ դրանով գիտական ինստիտուտներին տրվում են անկախություն, բայց գիտական ինստիտուտները չունեն բավարար կառավարչական ներուժ, կադրային հմտություններ, մենեջմենտի հմտություններ, ֆոնդ հայթայթման հմտություններ, միավորվելու, չմիավորվելու այս կարգի բաներ եւ պարզ է, որ ժամանակի ընթացքում գիտական ինստիտուտները փոշիանալու են համասարանական միջավայրերում, այն համասարանական միջավայրերում, որոնք այսօր որպես միայն կրթական կենտրոններ իրենք ճգնաժամի մեջ են։ Մեկը ռեկտոր չունի, մյուսը հոգաբարձուների խորհուրդ չունի, տեղերում չեն կարողանում իրենց խնդիրները իսկ լուծել։ Հիմա էլ այս գիտական համայնքը որպես բալաստ պիտի գնա փոշիացած մտնի այս կրթական համակարգի մեջ։ Եվ սա լավագույն ցուցադրությունն է, թե ինչպես է պետությունը հոգ տանում այդ ֆիկտիվ երկու արժեքների՝ կրթության եւ գիտության մասին։ Եվ ինչպես կարելի է չունենալով հետազոտություն, այլ ունենալով բացառապես ինչ որ խորհրդատուների, փորձագետների, այսպիսի թիմերի հատվածական ներդրում, ունենալ համակարգը ոչնչացնող մի
իշխանությունների օրենք, որը այսօր ներկայացվում է որպես ձեռքբերում, բայց ես 1 տարի հետո մեր զրույցը չէի ուզի, որ տեղի ունենար, արդյունքները կգնահատենք եւ կտեսնենք դրա ընթացքը։ Եթե թույլ կտակ կարճ արձագանք եմ, էլի։ Արձագանք։ Ես համաձայն չեմ իհարկե ոչնչացնող, քանդող, փլող հեսա բաներին, հիմա այնպես մի ծաղկուն վիճակ էր Հայաստանում, հիմա էլ այդ ծաղկուն վիճակը գալիս է փլվելու, Տիկին Ծատուրյան, չէ, համաձայն չեմ, ինստիտուտի եւ ինստիտուտը բարեփոխելու հարցն է, ոչ թե ինստիտուտը վերացնելու։ Հասկացա, ինստիտուտը որպես ակադեմիա։ Երբ որ խոսում ենք նույն ինստիտուտների տնօրենների, աշխատակիցների, բոլորը բողոքում են ակադեմիայի այսպես ճնշող դերից, ակադեմիայի այդ ղեկավարությունից, այդ եւ այլն, բոլորը համարյա ասում են մեզ ազատեք։ Հիմա ձեզ տրվել է ազատություն, Հովհաննես, որն է այդ ես ասում եմ, ձեզ տրվել է ազատություն, ձեզ տրվել է ձեր որոշումները, նայեք, միշտ տենց է, այսինքն նույն բուերին տալիս ես լիազորություններ, ասում ես դուք եք որոշելու հետ այսօր, ձեր ակադեմիական խորհուրդն է որոշելու, ասում եմ, չէ, դուք որոշեք մեր տեղը։ Ավելավա մենք հիմա պետք է կողմնորոշվեն, հնարավորությունների խնդիրն է։ Ազատություն են ուզում, թե տոտալ ղեկավար են ուզում իրենց գլխին միացած կախված, հա։ Մենք նախընտրել ենք, որ պետք է գնալ դեպի ազատության ճանապարհով եւ այդ ազատությունը տրվել է եւ Վրաստանի օրինակը բավական տեղին չէր այստեղ Վրաստանի օրինակը, որտեղ մինչ այդ Վրաստանում նաեւ քննարկում են կարևոր տեղ Գեորգի Մարգելաշվիլին էր մասնակցում եւ Վրաստանի վատ փորձը մենք հասկացանք, որ մենք չպետք է օգտագործեն նույն իրենց հոգեբանության ինստիտուտի հետ կապված եւ այլ ինստիտուտների հետ կապված, որ չպետք է օգտագործենք այդ վատ փորձը եւ չօգտագործեցինք այդ վատ փորձը։ Շնորհակալություն, Տիկին Կոստանյան։ Խնդրեմ, օրենքի հետ կապված նաեւ ընդդիմությանը հղում կատարեց պարոն Հովհաննիսյանը, ասելով, որ կարող էին եւ հնարավորություն ունեին այդ օրենքում այդ փոփոխությունների առաջարկներ իրականացնել, կատարել եք, չեք կատարել փոփոխությունների առաջարկներ եւ ընդհանրապես այդ օրենքի ազդեցությունը համաձայն եք նաեւ Տիկին Ծատուրյանի այն հայտարարությունների հետ, որ օրենքը բավականին նեգատիվ ազդեցություն կարող ունենալ ոլորտի վրա, խնդրեմ։ Նախ ասեմ, որ ստորագրում եմ Տիկին Ծատուրյանի բոլոր խոսքերի տակ, որովհետև հիմնավորումներն այնպիսին են, որ ուղղակի անհնար է չհամաձայնել դրանց հետ։ Ինչ վերաբերում է պարոն Հովհաննիսյանի կողմից ուրեմն պնդմանը, որ ընդդիմությունը կարող էր առաջարկներ ներկայացնել, ուրեմն Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից առնվազն 18-ից 20 առաջարկ է եղել եւ դրանք տեխնիկական փոփոխությունների առաջարկներ չեն եղել, բովանդակային են եղել, ինչպես նաեւ վերաբերել են հենց գիտության ոլորտին։ Այլ հարց է, թե ուրեմն կառավարությունը, այս դեպքում նաեւ իշխանությունը ընդունեց այդ առաջարկները, թե ոչ, բնականաբար ոչ, եւ միայն 1-2 առաջարկ, որ համակեր էր կառավարության տեսակետների հետ, այդ առաջարկները այսպես լրելիային համարեցին որպես ընդունված։ Նախ ես ուզում եմ ասել, որ կառավարությունը, իշխանությունը օրվա չպետք է վատ զգա քննադատություններից, որովհետև այդ քննադատությունները հենց այնպես չհաշված իհարկե քաղաքական կոմպոնենտը, հա, այդ առաջարկությունը, այդ քննադատությունները արվում են, որպեսզի ցանկացած նախաձեռնություն կլինի դա օրենսդրական նախաձեռնություն կամ տարբեր ոլորտների վերաբերող, որոնք ուղղված կլինի քաղաքացիների կյանքը բարելավելուն, այս բանակային արդեն մեր բարձրագույն կրթության ոլորտը բարելավելուն, ուղղված են լավարկելու նախագծերը, լավարկելու քաղաքացիների կյանքը եւ այդ քննադատություններից, եթե դրանք ունեն վերլուծական կամ հետազոտական հենք, որոնք ունեն տվյալներ իրենց հետևում, չպետք է դրանցից, իսկ իրականում հիմնականում այդպես է լինում, չպետք է վատ զգա իշխանությունները։ Իսկ իմ կարծիքով մեր բոլոր խնդիրների հիմքը գալիս է այնտեղից, որ կառավարությունը առաջնահերթություններ չի կարողանում սահմանել։
Եվ ամեն տարի կառավարության ներկայացրած ծրագրերը եւ բյուջեի նախագծերը, որոնք գալիս են քննարկման, դրանք իրենցից ներկայացնում են ոչ թե կոնկրետ գործողությունների պլան եւ մեր կարիքներից բխող ուրեմն անհրաժեշտություններ, այլ բարի կամքի, բարի ցանկությունների շարք եւ արդյունքն է լինում է այն, որ այդ բարի ցանկությունները այդպես էլ երկար մեր ապագա հեռանկարում են մնում եւ կոնկրետ չեն իրականացվում եւ մի տեսակ տպավորություն է նաեւ ստեղծվում, որ բավարար ջանքեր է կառավարությունն ներդրում, բայց ինչ որ տեղից այլը չի շարժվում։ Առաջնահերթությունները հստակեցնելու խնդիր ունենք։ Ես կարծում եմ նաև, որ պետք է զերծ մնալ բարի ցանկությունների շարադրանքները գրելու այդ ընդունված պրակտիկայից, եւ եթե իրապես իշխանությունը կարևորում է գիտության զարգացումը մեր երկրում, պիտի հռչակի որպես գերակա ճյուղ ենթադրենք առաջիկա 3-5 տարիների ընթացքում եւ գերակա ճյուղ հռչակելուց հետո կոնկրետ ուրեմն կարիքներից ելնելով գործողությունների պլան մշակի, թե այդ գերակա ճյուղը ինչպես է փորձելու զարգացնել։ Ազատություն տալով մենք այս իրավիճակում եւ հատկապես պատերազմից հետո մենք չենք կարող որևիցե հույս ունենալ, որ միայն ազատություն շնորհելով որևիցե ինստիտուտ կամ կազմակերպություն, գիտական կազմակերպություն ցանկացած ոլորտում, կկարողանան այդ կազմակերպությունները համաձայն եմ Տիկին Ծատուրյանի հետ, այստեղ շատ բազմաշերտ խնդիրներ կան, սկսած տարրական մենեջմենտից, հմտություններից, ել չեմ ասում գիտելիքին վերաբերվող։ Եվ իմ կարծիքով հատկապես պատերազմից հետո պետությունը այս մասով առնվազն պետք է հստակ ռազմավարություն մշակի եւ փորձի այդ ռազմավարությունը իրագործելու ճանապարհով գնալ, ոչ թե ազատություն շնորհել, ձեռքերը լվանալ եւ թողնել կամ սպասել, թե երբ այդ կառույցները կոչնչանան կամ, չգիտեմ, կզարգանան, թե չզարգանան, 1-2-ի մասին կարելի է ասել, որոնք հնարավոր է ինչ որ կապ ունեն արտասահմանյան այլ գիտական կազմակերպությունների հետ եւ կարող են իրենց ինքնուրույն կառավարումը իրականացնել։ Երևի թե այսքանը եւ նորից եմ ասում, քննադատություններից վախենալ եւ վատը զգալ պետք չէ, այդ քննադատությունները ուղղված են, որտեղ ի վերջո մենք ապրում ենք մի երկրում, որտեղ ցանկացած բացասական երևույթ անդրադարձ է կատարում բոլորիս կյանքի վրա եւ քննադատությունը դատարկ քննադատություն չէ, քննադատությունը ուղղված է այդ բացասական երևույթները վերացնելու։ Շնորհակալություն։ Տիկին Անապյոսյան, խոսքը ձեզ փոխանցելով ես մեկ հարց եմ ուզում նաև ուղղել, ժամանակի ուրեմն մասնավոր կրթական հաստատության կողմից իրականացվում էր գրանտային, այսպես ասած, ծրագիր, որը ուղղված էր ուրեմն հումանիտար ոլորտում հատկապես մեր կարողությունների ուսումնասիրությանը, հատկապես ուսումնասիրում էր հենց այդ գիտական ինստիտուտները ակադեմիային կից գործող, թե ինչ պոտենցիալ ունեն, ինչ խնդիրներ ունեն եւ այլ, եւ ես այդ հարցազրույցավարներից մեկն էի, որ ինստիտուտների ղեկավարների հետ իրականացում էր խորքային հարցազրույցներ դրա վերաբերյալ, նրանց պոտենցիալի վերաբերյալ։ Մեծ մասը կարող եմ ասել ինստիտուտների, որոնց հետ որ իրականացում էր հարցազրույցներ եւ ես եմ իրականացրել, դրանց մի մասը բողոքում էին ֆինանսավորման պակաս լինելուց, ֆինանսավորում չունենալուց։ Երբ որ ես հարցում էի, բա դուք չեք կարող ինքներդ հայտարարել այդ ֆինանսավորումը, հա, մեծ ինստիտուտ է, չգիտեմ, 1-2 հաստիկ կարող եք կրճատել, բերել մարդու, որը որ այդ ծրագրերը կարող է գրել եւ դիմել տարբեր կազմակերպությունների եւ ստանալ այդ ուրեմն արտասահմանյան ուրեմն կազմակերպություններից կամ ֆոնդերից ֆինանսական միջոցներ, մարդիկ անգամ չէին էլ ուզում լսել դրա մասին, ասում են, չէ, պետությունը պետք է ֆինանսավորի, պետությունը պետք է տա, եթե չի տա, ապա ես տարեկան, չգիտեմ, 2 գիրք կտպագրեմ, տարեկան 3 հոդված կստեղից դուրս կգա ու վերջ, դրանով կսահմանափակվեն, թե այդ գիրքը ինչ որ մի բանի օգուտ տալիս է կամ չի տալիս, այդ հոդվածները պրակտիկ ինչ նշանակություն ունեն, այդ ընդհանրապես հասնում է այդ մարդկան, թե չի հասնում իր շահառուին, այդքան էլ հետաքրքիր չէր կարծես թե
ինստիտուտների ղեկավարների։ Այն ինչպես անել, որպեսզի այդ հմտությունները զարգացնել այդ մարդկանց մեջ, որովհետև հատկապես ինստիտուտները այդ ղեկավարներով, ես չգիտեմ հիմա փոխվել են թե չեն փոխվել, դժվար թե ինչ-որ բան փոխվի։ Բացի էլի եմ ասում 1-2 ինստիտուտներից կամ մի քանիսից, որոնք որ իսկապես դաշտային հետազոտություններ էին իրականացնում, իհարկե մի փոքր բողոքում էին դրա կոմերցիոնալիզացիայի հետ կապված խնդիրներից, որովհետև ասում էին չենք կարող դա իրականացնել, դա պետք է եւ դա գուցե մեծ ֆինանսներ բերի, բայց մեծ մասը շատ տխուր վիճակում են գտնվում, հա։ Խնդրեմ, այս հմտությունները ինչպես զարգացնել։ Ես կարծում եմ $1 միլիոն հարց է, բոլոր հնարավոր ենթահարցերով։ Եվ չեմ ուզում հավակնել, որ ունեմ դրան պատասխան։ Բայց տեսեք, ինձ թվում է մի քանի տեղից է գալիս, խորքերից են գալիս դրանք։ Առաջինը նա է, թե մենք ընդհանրապես որպես հասարակություն, որպես հանրություն, որպես փորձագիտական համայնք, որպես օրեսդիր, գործադիր, բոլոր մարդիկ, ովքեր լուսաբանում են կրթության ու գիտության խնդիրների մասին, ունենք կիսատ պրատ թյուր ոչ լրիվ պատկերացում գիտության մասին եւ դրա զարգացման։ Կրթություն նաև բանախոսները նշեցին, կրթություն գիտություն բառերը օգտագործում ենք, ինչքան հնարավոր է հաճախ կարևորելով մեր խոսքը ավելի գրավիչ հետաքրքիր դարձնելու նպատակով, բայց խորքային հետակը ինչ ենք հասկանում, կարծում եմ խնդիր ունենք։ Ինչպես գիտական համայնքում նույն այն մարդկանց շրջանում, ում դուք հարցազրույց եք իրականացնել, այնպես էլ նույն որոշում կայացնողների շրջանում, գործադիր օրենսդիր եւ նաեւ հասարակական սեկտորը։ Կարծում եմ, որ խնդիր ունենք ձևակերպելու ու դա ոչ միայն կառավարության, այլ նաեւ ընդդիմության, նաեւ գիտական համայնքի խնդիրն է ձևավորելու, թե մենք ինչ ենք պատկերացնում գիտություն ասելով, եթե պիտի չհամաձայնեմ Հովհաննեսի հետ, որ եթե մենք անհատական մակարդակում ասում ենք, որ գիտնականի հաջողության մետրիկան իր հոդվածներն են, ապա ընդհանուր գիտության էֆեկտիվության, զարգացման չափանիշների տեսանկյունից մի շարք այլ համակարգեր գոյություն ունեն, որոնցով հնարավոր է այդ գնահատումը իրականացնել։ Ես որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի վիճակագրության ինստիտուտի գործադիր խորհրդի անդամ միայն գիտեմ, որ միայն այդ ինստիտուտը ունի 50-ից ավել ինդիկատոր, որ պետության մակարդակ, պետության համար գիտության զարգացման եւ արդյունավետությունն ու հնարավորությունն է չափում։ Այսինքն անհատական մակարդակից եթե աբստրակտենք քաղաքականության մակարդակ, այդ չափանիշները շատ են։ Բայց ես ուզում եմ 3 հիմնական մեսիջ եթե կարելի է տալ, քանի որ երևի թե ամփոփելու ենք ու կարծում եմ բանախոսների մեջ երևի ես այսօր ամենաապաքաղաքական մարդն եմ, պայմանավորված եւ իմ ներկայիս աշխատանքով եւ նաեւ եղել եմ ընդդիմադիր կեցվածքում, որովհետեւ ունեցել եմ խնդիրներ, որ պետք էր կրթության ոլորտում իրականացվեր եւ եղել եմ նաեւ իշխանության ներկայացուցիչ որպես գործադիրի անդամ եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք որ րոպեին կրթությունը եւ գիտությունը դարձնում ենք այն գրավիչ երկու բառը, որ իշխանությունն ու ընդդիմությունը հաճախ օգտագործում են քաղաքական նպատակներով եւ դա այդպես է, ուզենք թե չուզենք։ Ամբողջ ոլորտին սկսում ենք մենք դրանով խաթարել, ամբողջ ոլորտը խաթարում ենք, որովհետեւ ապա քաղաքականացում ասելը դա ոչ միայն ենթադրում է նորմատիվ իրավական դաշտում ապա քաղաքականացում, քաղաքական ինչ-որ տեղեր որոշումների կայացման հիման վրա ազդեցություն չունենալ, այսինքն թողել, որ այդ ակադեմիական ազատություն, ինքնավարությունը այդ ամեն ինչը լինի, այլ նաև process-ները ապա քաղաքականացվեն առայն, որ կրթության ու գիտության ոլորտում փոփոխություն իրականացնելը սարսափելի բարդ, երկարաժամկետ գործընթաց է։ Եվ որ րոպեին մենք դա ուզում ենք անել այսօր հենց հիմա, իշխանությունը դառնալու է ցանկացած իշխանություն մեղադրանքների թիրախ եւ ընդդիմությունը ցանկացած ընդդիմություն ունենալու է առավելություն։ Ես ասում եմ որպես մարդ, որ երկու կողմում էլ եղել է։ Եվ այդ կարծիքով, երբ որ մենք դա մի քիչ գոնե ապա քաղաքականացնենք, երբ միասին համագործակցենք, այդ դեպքում, այսինքն բոլոր հետաքրքրված կողմերը, այդ դեպքում կա հույս,
որ կլինեն փոփոխություններ, որոնք որ այսօրվա ծանր որոշումները, որոնք որ մի քանի խմբի համար անհատական մակարդակում դժվար կլինեն, բայց 10 տարի հետո, որ գուցե ոչ այդ իշխանությունը լինի, ոչ այդ ընդդիմությունը լինի, կբերեն փոփոխության, այդ դեպքում մենք ունենք շանս որևէ հաջողության հասնելու։ Դրանից բխեցնելով երկրորդ մեսեջն եմ ուզում ասել։ Գիտական համայնքը ես կարծում եմ, որ ունի դիրքավորման խնդիր։ Գիտական համայնքը լինելու է անկախ իշխանությունից եւ անկախ ընդդիմությունից։ Եվ լինելու է միշտ իր բոլոր հնարավոր լավ կամ վատ սերնդափոխությամբ։ Եվ երբ որ գիտական համայնքի դիրքավորումը լինի այնպես, որ ինքը ոչ թե խնդրողի դերում է, այլ ինքը այստեղ իրագործողն է, էքսպերտն է, փորձագետն է, բոլոր մնացածները գալու գնալու են, իմ նման իշխանություն, իմ նման ընդդիմություն, որևէ մեկի նման իշխանությունն ու ընդդիմությունը, եւ իրանք մնալու են, իրանք հետազոտությունները իրականացնելու են, այդ գիտակցումը, գիտական համայնքը որ ունենա եւ հասկանա, որ ինքը ոչ միայն գիտության զարգացման պիտի զբաղվի լաբորատորիայում կամ համակարգչի շուրջ կամ քննարկման սենյակներում Հայաստանում եւ Հայաստանից դուրս, այդ դեպքում կլինի գիտական համայնքի դիրքավորում եւ ուժեղ գիտական համայնքի հետ ցանկացած իշխանություն եւ ընդդիմություն կսկսի եւ համագործակցել եւ խոսել, բայց գիտական սկզբից ես նշեցի, որ գիտական համայնքը պետք է գնա այդ երկխոսությանը, որը կարծում եմ չի գնա։ Եվ վերջին մի միտքն էլ ուզում եմ մի պատմությամբ ավարտել, որ նաև խոսում են գիտության եւ կրթության կապի մասին, ինչպես են ինստիտուտի մարդիկ աշխատում բուհերի դասախոսների հետ։ Վերջերս մի գիտնականի հետ էի զրուցում, որը բավականին մեծ հաջողություններ ունի հասած միջուկային ֆիզիկայի ոլորտում, բնականաբար տերմինաբանություն էր օգտագործում, որ ես ամեն բառը երևի երկրորդ բառը առնվազն պիտի Google անեի, հասկանա ինչի մասն էր խոսքը, այսինքն այդ հանրամատչելիության խնդրին փորձեմ չանդրադառնալ, բայց նաև ու դա ուղղակի պատմությունը հավաքական ներկայացնում է մեր շատ բանիմաց, շատ մեծ հաջողությունների հասած գիտնականների կերպարը, երբ ասում է, որ գուցե ձեր հետ եւս մեկ դասախոսի վերցնեք եւ հետազոտությունները միասին անեք ձեր լաբորատորիայում, ինչ որ բան է դասախոսներ կսովորի, միասին կտպագրեք, մերժում էր գնում նրանով, որ այդ իբրև այդ գիտնականը, որը որ Հայաստանից դուրս շատ մեծ հաջողություններ ունի, պահանջված է, ասում է, բայց իմ հետ այդ դասախոսը ոչ մի ձևով ոտք չի կարող գցել։ Վատ բառ եմ օգտագործելու, հազար ներողություն, բայց կարծում եմ կա մի քիչ վերևից նայելու մոլուցք շատ լավ հաջողությունների հասած գիտնականների մոտ Հայաստանում։ Ես կարծում եմ, որ պիտի Դա ոչ միայն Հայաստանում է, Տիկին Անապյոսյան։ Այստեղ, գիտեք, Միացյալ Նահանգներում այդքան էլ այդպես չէ, որովհետև գիտություն կրթություն վաղուց սերտաճած է, որովհետև իրենք վաղուց իրար փող լրացնում են։ Այստեղ կարծում եմ, այստեղ է, որ իշխանությունը կկարողանա ստեղծի երկխոսություն գիտական համայնքի եւ դասավանդող համայնքի միջեւ, որ այդ վերևից նայելն ու իրար փոխադարձ չսիրելը հնարավորինս մեղմվի։ Եվ սրանով երևի թե ես ավարտեմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մենք սաղ մոտեցանք մեր քննարկման ավարտին եւ ամփոփմանը, եթե ամփոփելու կարիք կա, խնդրեմ յուրաքանչյուրը 2 րոպեի ընթացքում կարող եք ամփոփել մեր քննարկումը, պարոն Գոգյանը այդպես էլ չկարողացավ միանալ, առավոտը նա մեզ տեղեկացրեց, որ առողջական խնդիրներ ունի, եթե կարողանա անպայման կմիանա, բայց երևի թե ինչ որ խնդիրները նրան խանգարել են միանալ, ամեն դեպքում առողջություն ենք մաղթում պարոն Գոգյանին, մեզ լքեց Տիկին Կոստանյանը տեղեկացնելով, որ հանդիպման է, մենք մեր 3 մնացած բանախոսներով խնդրում եմ ամփոփենք մեր քննարկումը։ Պարոն Հովհաննիսյան, դուք ասելիք ունեիք, խնդրեմ, բայց խնդրում եմ համապատկվել 2 րոպեի ընթացքում։ Շատ արագ, երբ որ խոսք գնաց քննադատությունների մասին, իհարկե քննադատությունները եւ հատկապես կառուցողական որակյալ քննադատությունները միշտ ընդունվում են։ Հիմա Տիկին Կոստանյանը ասաց 18 առաջարկ, ես հիմա բերեցի այս առաջարկների փաթեթը իմ մոտ, գիտության եւ կրթության, այսպես այդ իր նշած կապի մասին որևէ առաջարկ չկա այստեղ։ Ես ասեմ 17-րդ կետը Ալիխանյանի ինստիտուտ լաբորատորիային կարգավիճակ տալու, որը կառավարության որոշման պետք է տեղի ունենա, 4% գիտության ֆինանսավորման ավելացում, որը կառավարության հետ մենք քննարկել ենք եւ մեր առաջարկները նաեւ դա, բայց մերժվեց, որովհետեւ համընդհանուր մոտեցում էր փոխվում եւ այսպես բաներ, այսինքն
Եվ երբ որ խոսք է գնում առաջարկների մասին եւ ասում է, որ մենք առաջարկին կարելի չի ընդունել, որովհետեւ հարցը կլուծվի, նման առաջարկ այս 17-18 կետերի մեջ չկան։ Եվ ես ուզում եմ սա հստակ լինի մեր բոլոր հեռուստադիտողների համար։ Եվ յուրաքանչյուր լավ առաջարկ, թե իրենց, թե այլ անկախ պատգամավորների մեր հանձնաժողովի կողմից մանրամասն քննարկվել եւ ընդունվել է։ Ես նորից եմ ասում, այս տեսանկյունից խոսել այդ մասին ուղղակի պետք է խոսել հիմնավոր, երբ որ ինչ-որ բանի մասին խոսում ենք։ Հիմա ամփոփելով ասեմ, որ իհարկե այստեղ դժվար է չհամաձայնվել համարյա բոլոր բանախոսների հնչեցրած մտքերի հետ, տարբեր տեսանկյուններից, իհարկե մի մասը բարի ցանկություններ են, իմ մոտ էլ իմ խոսքում էլ նմանատիպ բաներ կան, մենք ամենայն դեպս որպես ես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ փորձել եմ անել առավելագույնը, որպեսզի այդ հնարավոր կապերը լինեն, բայց նույն օրենքի վրա հույս դնել ասել, որ այդ հարցերը մի օրենքով լուծվել են, իհարկե ոչ, որովհետև այդ օրենքը ինքը ստատիկ մարմին չի, ինքը անդադ փոփոխման ենթակա է, եթե պրակտիկայում կլինեն դեպքեր, որոնք ասեն, որ այսպիսի կարգավորում ավելի լավ է տանել օրենք, միանգամից կարելի է բերել եւ օրենքում այդ փոփոխությունները շատ արագ անել։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, ես արդեն նշեցի, որ այո, կան խնդիրներ, օրինակ ես սկսել եմ աշխատել գիտնականի եւ գիտաշխատողի կարգավիճակի մասին օրենքի վրա, ես սպասում ենք այս օրենքը ընդունվի եւ ստորագրվի, որից հետո այն մյուս օրենքը կսկսենք քննարկել, որպեսզի գիտաշխատողը գիտնականը Հայաստանում ունենա որոշակի երաշխիքներ, թեկուզ աշխատանքից դուրս գալուց հետո, որպեսզի նա հստակ ունենա թոշակ, հստակ իմանա, որ ինքը գիտության մեջ մնալով կամ մտնելով կամ դուրս գալով հետագայում ինքը երաշխավորված է սոցիալական երաշխիքներով եւ այլ երաշխիքներով։ Դա մոդուլային օրենք է, որը տարբեր երկրներում ընդունվել է եւ ես կարծում եմ այդ օրենքի վրա աշխատելով եւ նաեւ քննարկելով համայնքի հետ մենք կարող ենք ստանալ գիտնականի համար երաշխիքներ, որը նաեւ նոր մոտիվացիոն, այսպես հիմքեր կարող է ստեղծել նրա համար։ Եվ նմանատիպ բազմաթիվ այլ գործիքներ, որոնք մեր այսպես օրակարգում կան, պետք է իրականացնենք, ուղղակի դրա համար անհրաժեշտ է որոշակի ժամանակ։ Շնորհակալություն այս հրավերի եւ այս հետաքրքիր քննարկման համար։ Շնորհակալ եմ Տիկին Ծատրյան, եթե կա ամփոփելու կարիք, խնդրեմ։ Միացրեք միկրոֆոն, Տիկին Ծատրյան։ Շնորհակալություն ես մի վերջին հնարավորության համար էլ, քանի որ լսարանը մեծ է ձեր եւ մենք էլ հաճախ խոսելու հնարավորություն չենք ունենում գիտական համայնքի ներկայացուցիչները, սովորաբար խոսում են մեր փոխարեն եւ մեր անունից, ես այս առիթը կօգտագործեմ նորից կուզեմ շատ քաղաքականության մեջ հատկապես այս ճգնաժամի կառավարման եւ փոփոխությունների կառավարման մեխանիզմներում կառավարության այսօրվա վաղվա երբևիցե տեսնել գիտությունը որպես գիտական արդյունքը որոշումների ընդունման գործընթացում դրված եւ մյուս կարեւոր բանը որ մենք չհասցրեցինք դրան անդրադառնալ այս գիտության ոլորտին տրվելիք լրացուցիչ ֆինանսավորման մեջ դարձյալ վերակառուցված տեսնել մեր այսօրվա իրողությունների խնդիրների արտացոլումը եւ առաջնահերթությունների սահմանումը պարտադիր չի որ դրանց արդյունքները ելի կրկնվենք լինեն միջազգային գրախոսվող ամսագրերում հոդվածների տեսքով այ մենք անդադ խոսեցինք հաշվետվողականության մասին հաշվետվողականությունը փոխարինենք պատշաճ հաղորդակցություն եւ հետազոտահենք կամ տվյալահենք հաղորդակցություն մոտեցմամբ որը հնարավորություն կտա պատվիրող եւ իրականացնող կողմերի մեջ ունենալ կառուցողականություն, մոտիվացիա եւ ընդհանուր հանրային բարիքին հասնելու եւ դրանից երջանկության եւ բավարարվածության զգացում ունենալու այդ հնարավորությունը։ Շնորհակալություն, Տիկին Անապյոսյան, եթե ցանկանում եք ամփոփել, խնդրեմ։ Կարծում եմ հիմնականում ամփոփեցի երկու մի խնդրանք ձեզ մի խնդրանք երևի թե գիտական համայնքին ուղղակի Հովհան Հովհաննիսյանի ասած абստրակտ եւ ցանկալի մտածելու ժանրից լավ կլինի որ պարոն Մղդեսյան նման քննարկումները մասնավորապես գիտական համայնքի ներկայացուցիչների եւ կառավարության ընդդիմության օրենսդրի ներկայացուցիչներից բաղկացած շատ լինեն մենք այսօր տեսանք բավականին
հետաքրքիր փոքր, բայց կարճ բանավեճ բան Հովհաննիսյանի եւ Տիկին Ծատուրյանի միջև եւ նման բաները կարծում եմ որքան շատ եւ հանրային լինեն, հասանելի լինեն, կտան հնարավորություն նաեւ տարաձայնությունների մասին իմանալու եւ այդ տարաձայնությունները հարթելու ճանապարհների շուրջ մտածելու համար եւ երկրորդն էլ մենք Հայաստանում այսօր գործում ենք հիմնականում կառավարության կողմից իրականացվող ծրագրերի կամ օրենքների փոփոխության միջոցով զարգտալ գիտությանը։ Իսկ եթե մենք գիտական համայնքի միջոցով տեսնենք, թե գիտական համայնքը բոլոր հնարավոր սահմանափակումներին իհարկե քաջ տեղյակ լինելով, փորձի այլ իրավիճակը իրողությունը փոխել, այսինքն հետազոտությունները իրականացվեն, տարբեր դրամաշնորհներով, տեղական, ներսի եւ իրականություն փոխեն եւ հետո կառավարության եւ օրենսդիրի խնդիրը դառնա այդ փոփոխությունները կոդիֆիկացնելը։ Կարծում եմ, որ սա կարող է այլ ավելի շատ հնարավորություն տալ, որպեսզի ոլորտը զարգանա։ Մենք անհնար է չենք պատկերացնում, չկա նաև որևէ այլ զարգացման փորձ, դեռևս 16-17 դարում գիտական ոլորտը ֆինանսավորվում էր եւ սկսվեց ֆինանսավորվել մասնավորի կողմից։ Զարգացավ, ոլորտը զարգացավ այնքան, մինչև որ պետությունը տեսավ, որ այստեղ ինչ-որ մի ոլորտ է զարգացել եւ ինքը խնդիր ունի դա կոդիֆիկացնելու, դրա մասին օրենքներ դնելու, ֆինանսավորում հատկացնելու։ Չեմ ասում ենք 16-17 դարում ենք, բայց միևնույն է, այդ ճանապարհը ել ավելի հստակ է, հատկապես առնվազն հաշվի առնելով, որ մենք ունենք ինչ-որ չափով լավ կամ վատ ժառանգություն գիտական համայնքի եւ նաև գիտական համայնք ունի այդ պոտենցիալը զարգանալու ու հետո էլ կրկին դիրքավորվելու եւ կառավարության հետ նաև օրենսդիրի հետ խոսելու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, քննարկմանը մասնակցելու համար մենք քննարկեցինք գիտության զարգացման խնդիրները հոդված 3 ակումբի հարթակում, փորձեցինք խոսել այդ խնդիրներից, որ հնարավորություններից եւ կազմակերպել նաեւ այս մեր քննարկման շրջանակներով նաեւ երկխոսություն եւ ինչ-որ առումով նաեւ բանավեճ գիտական, մի կողմից գիտական ոլորտի ներկայացուցիչների, մյուս կողմից քաղաքականություն մշակողների հետ, այդ թվում իշխանության ներկայացուցիչների եւ ցավոք մեջ չկարողացավ միանալ ուրեմն պարոն Գոգյանը, որպեսզի նաև բնագիտական ոլորտի ներկայացուցիչի կարծիքը լսեինք այս խնդրի վերաբերյալ, բայց կարծում եմ քննարկումը ստացվեց եւ Տիկին Անապիոսյան անպայման մենք կշարունակենք այս քննարկումները հատկապես այս ոլորտի վերաբերյալ հաշվի չնայած որ դաշտը այնքան ընդհանրապես մեր հանրային դաշտը այնքան գերքաղաքականացված վիճակում է հիմա գտնվում որ դժվար է ուշադրությունը շեղել այլ խնդիրների վրա բայց կփորձենք եւ դա կիրականացնենք շնորհակալություն մեր քննարկման բանախոսներն էին Ռոզաննա Ծատրյանը, Արևիկ Անապիոսյանը, Հովհաննես Հովհաննիսյանը, Աննա Կոստանյանը եւ մեզ պետք է միանար նաեւ Սմբատ Գոգյանը, որը չկարողացավ։ Շնորհակալություն ձեզ, մինչ նոր հանդիպում։